Գրքեր, բայց ոչ ռինգում։ Հայաստանի բռնցքամարտի ֆեդերացիան արտահերթ հավաք ժողով է հրավիրել։ Առիթը նոր ֆեդերացիայի ստեղծումն է։ Բռնցքամարտի հայկական ազգային ֆեդերացիայի ստեղծումը։ Հայաստանի բռնցքամարտի ֆեդերացիայի նախագահ Արթուր Գևորքյանը բացատրում է միայն մեկ մարդով։ Ծառուկյանը հրահրեց, ոգևորեց նրանց և ոչ իրավական ձևակերպումներ արեց, որ մենք կստեղծենք նոր ֆեդերացիա։ Արթուր Գևորքյանը ներկայիս իրավիճակը չի կապում իր անձի հետ։ Ես ոչ մի պատճառ չեմ տեսնում, որ իմ անձի դեմ ուղղված լինի և բազմիցս այդ ուղղորդող ճամբարից բարձրաձայնում են, որ մենք Գևորքյան Արթուրի դեմ ոչ մի խնդիր չունենք։ Սակայն ֆեդերացիայի նախագահը մշտապես խնդիրներ է ունեցել որոշ մարզիչների հետ։ Տարբեր պատճառներով հեռացվել են ֆեդերացիայից, դուրս են մնացել, մեկին հրավիրել ենք աշխատելա, ոչ մեկ հավերժ չի, աշխատելա չի գոհացրել, փոխարինել ենք։ Արթուր Գևորքյանը հարցի լուծումը միայն իրավական ճանապարհով է տեսնում։ Ուզում են հասցնել նրան, որ մենք բռնցքամարտիկներս ինչ-որ մեր բռնցքներին անցնենք, ծեծենք, դա էլ ենք կարող, բայց բացառապես մենք ծեծում ենք ռինգում։ Արթուր Գևորքյանը հայտարարեց, որ պատրաստ է հանդիպել հակառակ ճամբարի ներկայացուցիչների հետ և քննարկել ցանկացած հարց։